Շիրակի պետական համալսարանի գրադարանը ոչնչացված է 15 տոննա գիրք դուրս է բերվել շենքից որպես թափոն ռեկտորի որոշումով։ Համալսարանի դասախոսների այս գրառումը տարածվեց ու քննարկվեց սոցիալական ցանցերում։ Մենք գնալու ենք մինչև վերջ պարտադիր, որովհետև սա ուրեմն պատվի հարց է արդեն։ Ամեն ինչ սկսվել է նախագահին ու վարչապետին ուղված ռեկտորն ավերում է բուհը բովանդակությամբ բացնամակով։ Հիմա համալսարանում դասադուլ ու ստորագրահավաք է։ Իրենք իրավունք ունեն աշխատանքից ազատել այն դասախոսին, որը ուսանողի կողքին է առաջինը կանգնած։ Չեղյալ էր հայտարարվում նախկինում բարձր առաջադիմություն ունեցած ուսանողների վարձավճարի զեղչերը։ Պատմության և փիլիսոփայության ամբիոնի վարիչի ժամանակավոր պաշտոնակատարին գիտխորհուրդը չի ազատել աշխատանքից, անվստահություն է հայտնել։ Զեղչային համակարգում ոչ մի փոփոխություն չկա, պաշտոնապես հայտարարում է ռեկտորը։ Ինչու է աղմուկ սկսվել, երբ զեղչերի հանձնաժողովը նոր է սկսել աշխատանքը, ասում է ռեկտորը, և անդրադառնում առկա հեռակա համակարգերի միասնական դասերի մասին բողոքին։ Անցել ենք այնպիսի մի մեթոդաբանության, որ առկա հեռակա տեղաշարժը ոչ մի խոչընդոտ կամ հեռագա արկա տեղաշարժը չառաջացնի։ Բողոքող դասախոսները պնդում են համալսարանի բյուջեն փոշիացվել է 3/4, 2 իրավաբան կա, ռեկտորի խորհրդականն ու օգնականը 250-300 հազար դրամ աշխատավարձ են ստանում։ Հավատությամբ կարող եմ ասել, որ Շիրակի Պետական Համալսարանը Հայաստանի Հանրապետությունում ամենաբարձր աշխատավարձ վճարող փուլն է։ Դասադուլն անժամկետ է, պահանջում են բուհում ստուգումներ սկսել։ Ուսանողներն ու ռեկտորը համակարծիք են մեկ հարցում. Խնդիր կա և այն լուծվելու է։ Անի Ավետյան, Հեղինե Մուրադյան, ժամը լրատվական։